Բարի եկեք, շատ հարգարժան տիկնակ պարոնակ եւ իհարկե սիրելի հյուրեր։ Երկիր մեդիայի եթերում մաեստրո շոուն է, մաեստրո երաժշտություն։ Ով է մեր այսօրվա հյուրը։ Այո, յուրաքանչյուր անգամ ներկայացնելիս կարծես թե փորձում ես ավելի հանգամանալից ներկայացնել, բայց միևնույն ժամանակ ուզում ես թողել շատ հարցականներ։ Կարող եմ միայն ասել, որ այսօր շատ հետաքրքիր եւ յուրօրինակ երեկո է սպասվում։ Նրա անունը հաճախ չես հանդիպի top 10-երում կամ hit շքերտներում, բայց նա կարելի է դասել ամենաբարձր վարձատրվող արտիստների շարքին, համաձայն ես։ Միանշանակ համաձայն եմ, նաև կարող եմ նշել, որ տվյալ երգչուհին, մեր այսօրվա հերոսուհին, շատ է շրջագայում եւ կարելի է նրան ռեկորդակիր անվանել այս դեպքում։ Եվ այսպես տեխնիկ է Fornek, maestro show այսօր վայրոսուհին։ Եկ մի պա։ Չասենք, թե արդեն ասենք։ Լավ, դու առաջի երկու տարը, ես վերջի երկու։ Անվան։ Փորձենք։ Նա։ Նա։ Նանա, ձեր զափարությունները։ Դիմավոր է։ Shit.
Սիրահարվել եմ հեղինակներ Արմեն և Սուսաննա Խլղաթյաններ։ Շնորհակալություն։ Բարի երեկո։ Ինձ շատ սիրելի հանդիսատես, բարև ձեզ, շնորհակալություն, որ ինձ հետ եք, շնորհակալ եմ, որ եկել եք։ Բարև ձեզ։ Ողջույն, ողջույն։ Ողջույն եք եւս մեկական մայստրո շոյի բեմում Նանային, վեր այս ռոյերոսը։ Ողջույն եք իմ գործընկերներին, Տիգրանին եւ Գեղեցկուհուն։ Նանա, այսպեսի լավ տրամադրություն մեզ հաղորդեց, ինչի համար շնորհակալ ենք։ Նախ ուրախ ենք քեզ ողջունելու այստեղ։ Եթե բարձր ծափահարություն մեր բենդին, բարձր ծափահարություն։ Վիվալդի երաշտակար համույթին եւս, այո, ինչպես միշտ։ Ծափահարություն։ Ահա, ուրախ ենք ողջունելու նախ մայեստրո շոուի բեմին։ Երկրորդը զարմանալի է, որ դու Հայաստանում ես, որովհետև Չարլեզները ասում են, որ դու արդեն մշտական բնակություն ես հաստատել Մոսկվայում։ Նանա։ Ոչ, ես մշտական ապրում եմ Երևանում, որովհետև ես Երևանցի եմ, ես սիրում եմ իմ քաղաքը, շատ եմ սիրում, բայց դա կապ չունի, որ ես նաև ապրում եմ Մոսկվայում։ Այսինքն ես կիսվել եմ երկու մասի, բայց շրջագայում եմ ամբողջ աշխարհով, դա կապ չունի։ Շարունակելով նաև առաջին երկրի տրամադրությունը եւ թեման, սիրահարվել եմ Չարլեզները։ Կապ չունի մասնական կյանքի հետ։ Կապ չունի։ Ոչ, բայց այնուամենայնիվ համացանցում եւ այլ լրատվական միջոցներում վերջերս մեծ աղմուկ հանեց նաև քո ամուսնությունը։ Ոչ, նման բան չի եղել։ Պարզապես ես ոչ, պարզապես ես նկարա ֆոտոսեսիայի նկարահանվել Հարսիկի զգեստով։ Հարսիկի զգեստով, այո, եւ ահա թե ինչ։ Այո, առհասարակ լավ է, որ երկիչը, երկչուհին առհասարակ կատարողը հետաքրքրում է իր հերոստատիտողին։ Դա նշանակում է, որ պահանջված է։ Պարզապես պետք է հասկանալ, որ եթե առանց փեսայի եմ, ուրեմն չեմ ամուսնացել 100% որ ամուսնանայի, փեսայինը կողքս կլինի։ Լավ, փեսային մենք քեզ մաղթում ենք, իսկ հերոստատիտողին թերևս ներկայացնենք։ Հաջորդ երկը եւ նվիրենք գուցե եւ ապագա փեսային։ Դու իմ արևն ես, կոչում է ժողովրդական շատ գերասիկ ստեղծագործություն։ Շատ հին երկ, այո, սիրով ձեզ համար։ Նանա տիկնակ է փորնեք, ձեր ծավալությունը մենք շարունակում ենք։ Thank you.
ժողովրդական ստեղծագործություն, դու իմ արևն ես։ Շնորհակալ եմ, անչափ շնորհակալ եմ։ Մենք Նանայի հետ շարունակում ենք հաղորդակցվել, բնականաբար։ Մեծ սիրով։ Այո, բազմաթիվ ստեղծագործություններ են ձոնել ծնողներին, շատերը երգել են, շատերը գրել են, ոմանք կատարել են, թերևս պետք է անդրադառնանք մի ստեղծագործության, որը քեզ իմ առաջի քայլերի երկն է։ Կարելի է ասել, որ հաջողություն բերեց, այդպես է, թե ոչ։ Այո, եւ իմ ասեմ, որ դա իմ այցի տոմսն է եղել, այդ երգով էլ ինձ հենց ճանաչել են, եւ չեք պատկերացնի, որ եթե ես որևէ միտեղ համերգ եմ ներկայացնում կամ մասնակցում եմ կամ ցանկացած ելույթի ժամանակ կամ ելույթից առաջ հետո ինձ բոլորը մինչ օրս անվանում են մայրիկի աղջիկը, մայրիկի նանան։ Եվ քանի տարվա պատմություն է այդ երգը։ Արդեն 9, 8-9 տարվա պատմություն է։ Ես ինչ է քեզ դրթեց հատկապես մայրիկի մասին երգել։ Բնականաբար ծնող է, ամենասուրբ էակն է, բայց պարզապես այդպես ստացվեց։ Պարոն Բախտիկյանի պահներ։ Դարձյալ ժողովրդական ստեղծագործության քո տարբերակն ես փորձել ներկայացնել, նվիրված մեր մայրերին։ Եվ այդպես կոչվեցի մայրիկի նանան։ Շնորհակալ եմ ժողովրդից, որ սիրեց երգը, որովհետև մեր ազգը շատ ծնողապաշտ է, սիրում է միշտ սրբացնել իր ծնողներին, եւ պարզապես ինձ մոտ այդպես ստացվեց, որ ես պարտավոր եմ ցանկացած իմ ելույթի ընթացքում ժամանակ կատարել իմ մայրիկ երգացանկից որևէ մի երգ, բայց այսօր ես որոշեցի կատարել հենց իմ ամենաառաջի մայրիկ երգը։ Իվանոս մայրիկ, մենք մնում ենք միայն թողել ձեզ։ Դավիճում այսօր նստած բոլոր մայրերին եմ նվիրում։ Այո, բոլոր մայրերին։ Ու մայրիկն եմ ես հետ չի, ի սրտե փոխան։ Նանա։ Եվ հիրավի, շատ գեղեցիկ ստեղծագործություն։ Այո, մեր խոնարհումը մեր բոլոր մայրիկներին։ Շնորհակալություն, այո։ Աշխարի բոլոր մայրերին, իսկ ով էլ մայր չի, թո անպայման մայրանա։ Այո։ Այսպեսի գեղեցիկ մաղթանք։ Նանա, այ անդրադառնում ես հին հայկական գեղեցիկ ստեղծագործությունների, եւ հաճախ մեր կատարողները նշում են, որ անդրադառնալիս անպայման խորհրդակցում են մասնակիցների հետ։ Այ հետաքրքիրը, ում խորհուրդն ես ընդունում դու, ում ես համարում ուսուցիչ դու։ Նախ առաջինը ես ունեմ ուսուցչուհի, իհարկե ունեցել եմ ուսուցչուհի Արմանոշ Լևոնովնայի սաներից եմ։ Ծափահարեն, մեր շատ սիրելի Արմանոշ Լևոնովնայի։ Այս դեպքում նաև մայրիկիս հետ, որովհետև մայրս է շատ լավ երգում, այս ամենը փոխանցվել է իմ մեջ մայրիկից, որի համար շնորհակալ եմ նրանից։ Շատ լավ, միասին ներկայացնենք հաջորդ ստեղծագործությունը՝ Թրիշ Վեր, Իչիչ ցած։ Դանակն առու սիրտս բաց։ Թե ինչ է ուզում ասել նանան երգով, թողում ենք ձեր ծովությանը։ Չարաճճի աղջիկա երգ։ Ինչ է լավ, Թրիր Վեր, Իչիչ ցած, դանակն առու սիրտս բաց, միևնույն է իմն ես դառնալու։ Այս կատակ երգով կներկայանա ձեզ կրկին նանան, իսկ մենք թողում ենք։ Մենք չենք թրճում, այլ հեռանում ենք։ Նանա, ձեր ծափարությունները։ Բարձր տրամադրություն փոխանցում եմ ձեզ, սիրելիներ, շնորհակալություն։ Մեկ է վերջը ինձ սիրա
ձեզ դառնալու Թերի վեր ինչ իր ծած Տանակ նարուսի վերած բաց Մեկ է վեր կս դեղ չի առնելու Արի սեր դուր ես բաց Մի նայիր ինձ այրացած Մեկ է վեր չէ իմ սիրած ձեզ դառնալու Շարունակվում է Maestro Show-ն, յուրաքանչյուր կիրակի մենք հանդիպում ենք միասին եւ յուրաքանչյուր կիրակի այս բեմից ներկայացնում ենք այս կամ այն սիրված կատարողի, իսկ կատարողը ինքն է ընտրում իր ստեղծագործները իր հոգուց բխող երգերը, որպեսզի ներկայանա մեր հանդիսատեսին։ Մենք փորձում ենք ներկայացնել կատարողին իր երգացանկով, դե իսկ մեր յուրաքանչյուր երեկոն տարբերվում է իր յուրահատկությամբ, յուրօրինակությամբ, բնականաբար դատավորը դուք եք։ Այնպես որ սիրելի հեռուստատեր ու հանդիսատես, մենք աշխատում ենք բացառապես ձեզ համար։ Եվս մի քանի վարկյան եւ կրկին բեմարտակից մենք կդիմավորենք մեր այսօրվա հերոսուհուն։ Նանային զինվեք ամբերությամբ եւ մի փոխեք ալիքը։ Շխարնի
Nana. Nana nei. Ես երկում եմ, որ իմ սենես, որ իմ սիրտը չի մորանա, նանա ներ Ես չեմ ուզում, որ սերեմ մեր մի օր դառնա երազում չեն քնա Անցավի սիրտես չեն հիմանա, այ, այ, այ Ես չեմ ուզում, որ սերեմ մեր մի օր դառնա երազում չեն քնա Բեմում իհարկե Նանան է։ Շնորհակալություն։ Դիսկո ռիթմերով էսիմի երգը։ Եվ ուրիշներով մի դեպքի չարաջ Նանան մեծ շատ հետաքրքիր մի պատմություն պատմեց կապված այս երգի հետ։ Հա, ասեց որ բավականին մեծ ճանաչում եւ սեր է վայելում արդեր գրում, հա։ Հայերեն տարբերակը, բայց ռուսական տարբերակը եւս գոյություն ունի երգի։ Տարբեր լեզուներով գոյություն ունի, իսկ հայերեն տարբերակը ես եմ կատարել։ Ես միակն եմ, որ օրիգինալը, որը կատարել է Բեյբոտ Կուրգանը, որ ինքը իրավունք է տվել, որ ես այս երգը երգեմ։ Այո, եւ Աստված առաջ, երբ որ եւս մեկ անգամ կլինի համալիրում մենը համերգ, ես կհրավիրեմ իրեն, հենց ինքը դա կհայտարարի եւ մենք միասին կկատարենք Աստված առաջ, թող այդ օրը գա։ Շատ լավ։ Նանային եւս մեկ անգամ ձեր ծափորսն եւ երկաջոր ստեղծագործությունը թողնում ենք ձեզ մեր հանդիսատեսի հետ։ Որը կոչվում է Տուկտակ, քանի որ մենք ունենք Ռուսաստանում շատ-շատ հայեր, որոնք հայերեն չգիտեն, ես իմ նոր ձայնասկավառակի մեջ ներկայացրել եմ մի քանի ռուսերեն երգեր, որը նվիրենք մեր Ռուսաստանի հայերին, նաեւ ձեզ սիրելիներս։ Տուկտակ, սիրով ձեզ համար։ Oh,
Այսպես է բաբախում մեր հերոսուհու սիրտը։ Շնորհակալ եմ։ Այո, թող բոլորի սրտերում դուք տաք հնչի սիրո ձայնը։ Շնորհակալ եմ։ Քո երգացանկում մի երգ է այդպես հայտնվել շատ հայտնի կատարողներից մեկի հետ, խոսքը Տիմուր Տիմիրովի մասին է։ Այ ինչպես ստացվեց այդ համագործակցությունը, որովհետև այնքան էլ հեշտ չի, չէ, մարդկանց հետ աշխատել, ովքեր մանավանդ Ռուսաստանի Դաշնությունում բավականին մեծ սերու համբավ են վայելում։ Մի միջոցառման ժամանակ, երբ որ Տիմուրը նստած էր դահլիճում, կորպորատիվ միջոցառման մասն է խոսքը, հայտարարում էին տարբեր երկիչների եւ այդ ժողովուրդը այնպես էլ ռեակցիան ուժեղ չէր։ Եվ երբ որ հայտարարեցին ինձ, ժողովուրդը միախմբած սկսեցին պարել, ուրախանալ, եւ Տիմուրը հենց ինքն էր, ով է ինքը, ասենք ինքը չէր ճանաչում, հետո ներկայացրել էին ընկերուից նստած էր իր կողքը։ Եվ պարզապես ասաց, որ Հայաստանում այսպես երկ չէ, որի անունը Նանա է։ Եվ ոչային նմանություն նույնպես կա, կարծես թե։ Կա, որտեվ ինքը շանսոն երգիչ է։ Եվ Տիմուրի կողմից, երբ որ ես արդեն բեմից իջա, ընկերուս ասաց, որ գիտես, Տիմուր ուզում է քեզ այդ դուետ գրվի, որովհետև զգաց, որ ժողովուրդը քեզ շատ-շատ է սիրում, որովհետև միջոցառումը շատ մեծ դահլիճում էր, ասենք 7-800 հոկանոց, կորպորատիվ այդպես մեծ, եւ ժողովուրդը միախմբված բարձացան, սկսեցին պարել եւ այլն, եւ Տիմուրը տեսնելով ինքը ոգեշնչվել էր, առաջարկեց, որ միասին որևէ մի գեղեցիկ երգ կատարենք ռուսերեն լեզվով։ Բայց, որը երբ որ թե հայի խասյա, թե ես արդեն երեսառա, ուրախացա, ես ասացի, դե ուրեմն մի կուպլետ, մի տուն դու պետք է հայերեն երգես, եւ վերջի տունը, որը երկ կոչվում էր տի-տի-տի, ես ասացի պիտի լինի դու-դու-դու, այսինքն գոնե հայերեն լեզվով, եւ ես Տիմուր Տիմիրովին երգացրեցի հայերեն։ Դա ինձ մոտ ստացվեց։ Եվ շատ անգամ բազմիցս ես դա հայտարարում եմ, որ այնքան հպարտ եմ, որ Տիմուրին երգացրեցի հայերեն լեզվով։ Ինձ հետ։ Շնորհակալություն։ Կայպսի երազանք, որ դեռ քեզ համար մնում է չկատարված, չիրագործված։ Այո, ես երազում եմ, որպեսզի դառնամ մայրիկ։ Հրաշալի երազանք, ծափարուստեր եւ իհարկե Աստված։ Աստված ինձ նվիրի, ես ունենամ իմ ընտանիքը։ Այն երկն էլ քեզ համար, հա, երկիքը։ Ես անպայման Աստված առաջ, երբ որ ես կամուսնանամ եւ կունենամ բալիկ, մայրիկ կդառնամ, անպայման տարբեր երկեր կնվիրեմ իմ ընտանիքին եւ իմ բալիկին։ Աստված առաջ, թող դա իրականանա։ Հաջորդ երկը կոչվում է Գնա, բայց իհարկե թե գնում ես։ Ոչ, հանդիսատես են ուղված, մեզ ուղված երևի թե ժամանակն է, որպեսզի մենք հեռանանք եւ կրկին ձեզ թողնենք Նանայի հետ մեր բեմ արտակից։ Մայստրո շոու եւ իհարկե Նանա։ Տիգրան, բայց գնա, գնացեք չի։ Այո, գնացինք։ Thank you.
Գնա, հեղինակներ, Արմեն և Սուսաննա Խլխատյաններ, մենք կրկին վերադարձանք և ունենք ուրախալի լուր, ժամանակն է մատուցվել անակնկալը, ուրախալի լուրը քո երկրպագուներին, երկի պրեմիերա է սպասվում. Նոր երկ, երաժշտությունը գրել է ինձ համար Վարուժը Դիլբարյան, իսկ խոսքերը Արմանը Անտոնյան. Երկը կոչվում է Հալել, Հալելա. Ահա, Հալել, Հալելա. Երկի պրեմիերա. Մայստրո, շոուի բեմից. Նանա. Նանա. Սիրով ձեզ համար. Իմ կյանքը մենավոր, էլ չուներ իմաց, մինչ հերվում հերավոր, քեզ տեսա իմ գանց, իմ կյանքը մենավոր, էլ չուներ իմաց, հերվում հերավոր, քեզ տեսա իմ գանց, քեզ տեսա ու հասկացա, որ միակն ես իմացա, որ սարում
Nana. Շնորհակալեմ։ Սիրով ձեզ համար շնորհակալություն։ Առաջին անգամ եմ կատարում։ Մերս շնորհակալություններ այսօրվա եղեցիկ երկրպագուն է, ինձ շատ հարազատ իմ ընկերու տղան է, որ եկել է Գյումրից։ Գյումրեցի իմ շատ լավ հարազատ Աշոտ ջան, շնորհակալեմ։ Շնորհակալ։ Մեր շնորհակալությունները նանային այսօրվա հանդիպան համար եւ երկեցապարությունները։ Շնորհակալություն սիրելիներս։ Ես ուզեցի այսօր ձեզ համար նորություն անել։ Շնորհակալ եմ, որ ինձ սիրում եք եւ եկել եք ինձ մոտ։ Շատ շնորհակալ եմ, շնորհակալ եմ հրավերքի համար, անչափ։ Նանա, եւս մեկ անգամ։ Հաջողություններ։ Շնորհակալություն։ Եվս մեկ հանդիպում, եվս մեկ մայեստրո շոու, եվս մեկ բացահայտում, եվս մեկ հանդիպում սիրված կատարողի հետ։ Մեզ ուրախացնում է ձեր յուրաքանչյուր արձագանքը, յուրաքանչյուր նամակ, որը մեզ համար դառնում է ուղեցույց, թե ում եք ուզում տեսնել դուք, ո՞ր ժանրում ներկայացնող երգիչ էլ լինի, կարևորը նա ձեր կողմից լինի պահանջված։ Ինչպես միշտ թողնում ենք ձեզ Վիվալդի երաժշտական խմբի հետ, իսկ մենք ասում ենք հանդիպենք մեկ շաբաթից, մի չհանդիպում։ Հանդիպենք։